Ֆուտբոլի ֆեդերացիայի նախագահի պաշտոնը լքելուց հետո տևական ժամանակ լռություն պահպանած ՀՀԿ-ական նախկին պատգամավոր Ռուբեն Հայրապետյանը օրերս կրկին երևաց հանրությանը, ոչ իր ցանկությամբ, այլ քանի որ ոստիկանության 6-րդ վարչությունը խուզարկություն էր իրականացնում նրա տանը։ Հայրապետյանը մոտենալով առանձնատան պարիստների մոտ սպասող լրագրողներին շտապեց հայտարարել. Ինչ են ձերբակալում և չեն ձերբակալել երկու։ Դուք ազատ եք, իզուր տեղի կանգնի։ Այդպես էլ եղավ, Հայրապետյանը մնաց ազատության մեջ, իսկ շուրջ 5 ժամ տևած խուզարկությունից հետո ոստիկանները հեռացել են մի քանի թղթապանակով, առանձնատնից բացի խուզարկվեցին Հայրապետյանի պատկանող այլ օբյեկտներ եւս, ինչպես ասենք հարսնակար ռեստորանը։ Ըստ որոշ տեղեկությունների քրեական գործը կապ ունի խոշոր ֆինանսական չարաշահումների հետ, մասնավորապես 2012-2018 թվականներին ֆուտբոլի ֆեդերացիայի նախագահ Ռուբեն Հայրապետյանը կազմակերպել է ֆուտբոլի մարզադաշտերի մարզադպրոցների կառուցման և վերանորոգման աշխատանքներ, դրանց ընթացքում յուրացրել է առանձնապես խոշոր չափերի գումար, կափողերի յուրացման երկրորդ պատմությունը եւս, ըստ որի Ռուբեն Հայրապետյանի ղեկավարման տարիներին 2008 թվականին ֆուտբոլի ֆեդերացիան հրազդան մարզադաշտի նորոգման նպատակով UEFA-ի տրամադրած 2.7 միլիոն դոլարը չի փոխանցել հրազդան մարզադաշտի ղեկավարությանը։ Ռուբեն Հայրապետյանը կտրականապես հերքում է իր անվան հետ կապվող չարաշահման լուրերը, բայց եւ պատրաստ է չարաշահումը ապացուցելու պարագայում փոխատուցել վնասը։ Այդ մասին նա ասել էր խուզարկության օրը ու նաեւ այն, որ ձերբակալությունից չի վախենում։ Ձերբակալում են, նաև կոչում անում այդ ոստիկանության աշխատողներին, թե չտանջվեն, դիտքան մարդ անեն, աշխատանքից կտրեն, զանգեն ինձ, եթե ուզում են, երբ զանգեն, ասեն, ուզում են քեզ ձերբակալ, լարի, ազդվորեն եմ ասում, մի րոպե հետո, 5 րոպե հետո, ասեն, որտեղ լինեմ, այդքան րոպե հետո պայն կրկնակի արագությամբ հաստեմ ընդ, թո ձերբակալեմ, ես դրանից չեմ վախում, և ձերբակալելով մեր տեսակներին չեն կարա վախացնել։ Ռուբեն Հայրապետյանի այս միտքը շատերին ստիպեց հիշել և հիշեցնել նրա տեսակի մասին։ Շնորհակալություն Ռուբեն Հայրապետյան հեշթեգով գրառմամբ լրագրող Ռուզան Խաչատրյանը պատմում է, որ 2 տարի առաջ իր վիրահատության ժամանակ Ռուբեն Հայրապետյանը օգնություն է ցուցաբերել։ Դուք տեսակ իսկական Ռուբեն Հայրապետյանին, թասիբով, սրտոտ և գուցե պետք եղածից մի քիչ ավելի անկեղծ։ Հրեշի ու Բոբոյի կերպարին եք հավատացել, բա որ ես ուրիշ Ռուբեն Հայրապետյան եմ ճանաչում, գրել է Խաչատրյանը։ Լրագրող խմբագիր Վասակ Դարփինյանն էլ գրել է, որ թեև ինքն ու Ռուբեն Հայրապետյանը քաղաքական համակրանքներով երբեք նույն ճամբարում չեն եղել, անգամ ինքը խիստ քննադատական հոդվածներ է տպագրել նրա մասին, այդուհանդերձ դա չի խանգարել, որ Ռուբեն Հայրապետյանը իր համար շատ ծանր ու ճակատագրական պահին ձեռք մեկնի իրեն։ Կարող եմ միայն հավաստիացնել, որ ես միակը չեմ, նշում է Վասակ Դարփինյանը։ Հնչեց նաև հիշեցում, որ Ռուբեն Հայրապետյանն է ֆինանսավորել 2003-ին Երևանի կենտրոնում տեղադրված Առնո Բաբաջանյանի արձանի ստեղծման բոլոր աշխատանքները։ Հայրապետյանի սակայն հանրությունը հիշում է նաև այլ տեսանկյունից։ Չգիտեք ես ո՞ ինչ պետք է արեմ։ Պետք է բաժեմ ծեծեն։ Թե մտածում եք խուսափել եմ ես, որ ասեմ ջութակը նվագի, այդ ժամանակ զարմացեք։ Ինքը միշտ մեր հետ է։ Ես իր կենդանի վկայությունը, իր կենդան ներկայությունը միշտ զգում եմ, հաճախակի հետը խոսում եմ։ 2012 թվականի հունիսի 17-ի կեսգիշերին Ռուբեն Հայրապետյանին պատկանող հարսնակար ռեստորանում դաժանցեցի են ենթարկվել մի խումբ ռազմաբժիշկներ, Վահե Ավետյանը հետագայում մահացել էր։ Չնայած վկայություններին, որ ծեծողները 15 հոգի են եղել, մեղադրյալի աթոռին նստեցին Ռուբեն Հայրապետյանի թիկնազորի անդամները, որոնք շուրջ 2 տարի տևած դատական պրոցեսի արդյունքում դատապարտվեցին 12 տարվա ազատազրկման։ Ամեն ինչ իր սահմանն ունի, երևի թե ժողովրդի ամբերության բաժակն էլ ա լցվել։ Վահե Ավետյանի մահը հանրությունը չհանդուրժեց, անարդարության զգացումը փողոց էր հանել հարյուրավոր քաղաքացիների, բողոքի ակցիաներն ուղեկցվում էին ոստիկանության կողմից ուժի կիրառմամբ և բախումներով, ի վերջո Ռուբեն Հայրապետյանը հանրային ճնշմամբ պատգամավորի մանդատը վայր դրեց։ Զինվորական բժիշկների դաժանցեցն ու Վահե Ավետյանի մահը ըստ իրավապաշտպան Զարուհի Հովանիսյանի վկայում է այն մասին, որ Ռուբեն Հայրապետյանը բռնության մշակույթի կրող անձ է, իսկ հարսնակարում սպանությունը ոչ պատահական դեպք էր։ Ծեցն ու պատիժը նրա պատկերացումների անկախտելի մասն է։
տարիներ շարունակ եւ հրապարակումներում եւ տարբեր անձնաց վկայություններում, որ Ռուբեն Հայրապետյանի թիկնազորի գործունեությունը հիմնականում դաժան պատիժների մեխանիզմներով է տեղի ունենում, այն անձը, որը կամ խանգարում է, կամ դուր չի գալիս, կամ զուտ կուսակցությունը պիտի հաշվի հարդար տեսնի նրա նկատմամբ, այդ խնդիրը ստանցնում է հենց Ռուբեն Հայրապետյանը եւ նրա նկուղային հարկում բազմիցս տեղի են ունեցել նմանատիպ ծեծեր։ Վահե Ավետյանի սպանության հետ կապված բողոքի գործողությունների ակտիվ մասնակից Գևորգ Սաֆարյանի խոսքով, Վահե Ավետյանի մահը Ռուբեն Հայրապետյանի ու նրա շրջապատի բազմաթիվ խոշտանգումներից մեկն էր ընդամենը։ Սաֆարյանը հիշեցնում է մարդկանց ծեծելու և պատժելու մասին Հայրապետյանի ինքնախոստով անանքը. Որևից է զղջում իր կատարած բազմաթիվ հանցագործությունների, մենք չտեսանք։ Նեմես Ռուբոկոչիցյալը Հայաստանում օլիգարխիկ համակարգի կարկառուն ներկայացուցիչներից մեկն էր, որի հանցագործությունները եղել են թե անձանց նկատմամբ, թե նրանց կյանքի առողջության նկատմամբ, այդտեղ անգամ կարելի է որոշակի քննադատական խոսք ասել ներկայիս իշխանություններին, թե ինչի պիտի այդ օլիգարխները իրենց կատարած հազարավոր հանցագործությունների համար չլինեն ջաղերի ետևում և կարողանան այսպես խորտալ անգամ քաջ հերոսի լեվալու կերպարով։ Ժառանգություն կուսակցության նախկին պատգամավոր Անահիտ Բախշյանը, որ ակտիվորեն մասնակցում էր հանրային ընդվզման գործողություններին, ասում է, որ Ռուբեն Հայրապետյանի թիկնազորի կողմից սպանության դեպքից ի վեր իր մեջ անսահման ցասում կա մարդու այդ տեսակի նկատմամբ։ Ռուբեն Հայրապետյանը մենակ չի, բայց իր տեսակը ապականում է աշխարհը։ Միթե այդ բարեգործությունները անելը կամ հովանավորել այդ արձանը իրավունք է իրեն վերապահում, այդպես, ինչ ասեմ, նվաստացնել ժողովրդին։ Իր այդ թիկնապահների այդ ծեծով ինքը ասեց, որ ես ինչ ուզեմ, կանեմ։ Իր համար օրինակը Քոչարյանն էր, որի թիկնապահը մարդ սպանեց Արագած սրճարանում։ Այս տեսակի դեմ պիտի ընդվզենք։ Այն ժամանակ էլ ես ոչ միայն անձամբ Ռուբեն Հայրապետյանի դեմ եմ պայքարել, այլ իր տեսակի դեմ։ Ու ամբողջ հոգովս ատում եմ այդ տեսակը, ովքեր անհայտ ծագումով հարստություն ունեն ու կարծում եմ, որ դա իրենց իրավունք է վերապահում, ասել, որ ես ոչինչի չեմ վախենում։ Իրավապաշտպան Զարուհի Հովանիսյանն էլ նկատում է, որ այսօր ձերբակալությունից չվախեցող Ռուբեն Հայրապետյանը Վահե Ավետյանի սպանությունից հետո ամեն ինչ արել էր իր անունը սպանության դեպքից հեռացնելու համար։ Իրավապաշտպանները մեկ անգամ չէ, որ կասկած են հայտնել, սպանությունը տեղի է ունեցել Ռուբեն Հայրապետյանի, եթե ոչ հրահանգով, ապա իմացությամբ։ Դատականության պրոցեսը իհարկե գնաց որպես Ռուբեն Հայրապետյանին անձնապես արդարացնող պրոցես, անգամ այն տեսագրությունները, որոնք պիտի առկա լինեին տեսանկարահանման սարքերով Ռուբեն Հայրապետյանի տարբեր օբյեկտներից, առկա չէին և, այսպես ասած, տարօրինակ պատահականությամբ բոլոր օբյեկտներում միաժամանակ փչացել էին տեսաձայնագրման սարքերը, տեսանկարահանման սարքերը։ Այդ տեսագրման սարքերը կապացուցեին, թե որտեղ է կոնկրետ գտնվել Ռուբեն Հայրապետյանը, արդյոք դեպքի վայրում է գտնվել, թե ոչ, որևէ անձի նկատմամբ նմանատիպ հաշվեհարդար որևէ մեկը շահագրգիռ չի լինի տեսնել, եթե հրահանգավորված չլինի դա վերևից։ Առնվազն կան արժանահավատ տվյալներ, որ իր մեքենան և շարասյունը այդ ժամանակահատվածում հանցագործությունը կատարելուց հետո դուրս է եկել հարսնակարի տարածքից և կան տեսագրություններ, և երբ որ քննությունը այդ թվում նաև փաստաբանների կողմից հասցվեց այդ տեսագրություններին, պարզվեց, որ տեսագրությունները չկան։ Առնվազն սա ողջամիտ կասկած է առաջացնում, որ ինքը ուղղակի մասնակցություն է ունեցել այդ ամենին։ Ըստ Գևորգ Սաֆարյանի, հանձի Ռուբեն Հայրապետյանի խոսել բարեգործի մասին անհեթեթություն է։ Ինչի՞ բացառում, որ Ստալինն էլ ինչ-որ մեկին օգնած լինի կամ Հիտլերն էլ։ Արդյոք մենք կարող ենք ասենք, որ Հիտլերը կամ Ստալինը բարեգործ են։ Նեմեց Ռոբոյի կերպարը այդ
չարի հետ ասոցացվող կերպարը, խոշտանգումների հետ ասոցացվող կերպարը, թալանչիի հետ ասոցացվող կերպարը, եւ խոսել, որ այդ անձը բարեգործ է, բարի բարի արժեքը կկորի դրանից հետո։ Այստեղ բարի գործելու, բարեգործության մասին խոսք անգամ լինել չի կարող։ Եվ ինքը անձան, երբ որ հպարտանում էր, որ անձանց խոշտանգում է, ցույց էր տալիս իր իրությունը։ Նրանք պիտի հասկանան, որ իրենց դարաշրջանը այլևս անցած է, եւ մենք երբեք թույլ չենք տա, որպեսզի այդ տեսակը այլևս երբևիցե գործոն դառնա մեր երկրում։ Այդ տեսակը մեր հասարակության մեջ որևից է տեղ չունի։ Մենք Հայաստանի Հանրապետությունում կարող են ունենալ երկու տեղ՝ դա կամ բանտն է, կամ գերեզմանոցն է, եթե կմահանա։ Անահիտ Բաղշյանին հագիստ չի տալիս փաստը, որ Ռուբեն Հայրապետյանը Վահե Ավետյանի սպանության համար մեղայականով հանդես չեկավ, չզղջած տեղի ունեցածի համար։ Այն ժամանակ էլ իմացան, որ իր ներկայությամբ ինչ որ պահի ինքը ներկա է եղել։ Այսինքն ինքը կարող էր սաստել իր թիկնապահներին, սանձել եւ կանխել այդ բոլորը, բայց չգիտեմ ինչու չի արել, թե անարդարության դեմ, անարդարության համար բողոքը այդ օրերին մինչև երկինք էր հասնում, որովհետև իդեմս Ռուբեն Հայրապետյանի եւ այս դեպքի մենք ուզում էինք ընդվզել այն իրականության դեմ, որ մեր շուրջը կատարվում էր, ինչ որ ձևով ասեր, որ ես ունեմ մեղքի բաժին, այդ էլ չարեց, ու այսօր, չգիտեմ, հաղթանակած ինչ-որ դեմքով ասում է, ես պատրաստ եմ ձեր փապկանվել։ Վահե Ավետյանի հոգին չի թողնելու, որ ինքը հանգիստաբեր։ Այսօր հայտնի դարձավ, որ Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիայի նախկին նախագահի անվան հետ կապող յուրացման գործով հարուցվել է քրեական գործ, միանգամից 4 հոդվածով, խոշոր չափերով յուրացում, մի խումբ անձանց կողմից փաստաթղթերի կեղծում, լիազորությունների չարաշահում եւ պաշտոնեական անփոփոխություն, որը անզգուշությամբ առաջացրել է ծանր հետևանքներ, գործը քննում է քնչական կոմիտեն։